Քաղաքապետարանի աշխատակազմը հանդես է եկել հաշվետվություններով, ինչ թեմաներ են քննարկվել եւ ինչ լուծումներ առաջադրվել։ Եղանակային հերթական անակնկալը, ինչպիսի ազդեցություն ունեցավ վերջին ձյունը մեր տարածաշրջանի գյուղատնտեսության վրա, ինչպես վարվել, եթե բուժհաստատություններում հրդեհ է բռնկվել, հրշեջ-փրկարարների հերթական ուսումնավարժանքը։ Մոսկվայում ավարտվել է սամբոյի աշխարհի գավաթի խաղարկությունը, ինչպիսի արդյունքներով են վերադառնում Վանաձորցի մարզիկները։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության եթերում մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Գարնան առաջին ամիսը փոփոխական եղանակային դրսևորումներով է առանձնացել։ Մարտ ամսվա նախավերջին օրվա ձյունը ոմանց համար հաճելի, ոմանց համար տհաճ անակնկալ է եղել։ Լոռու մարզի Թումանյան համայնքում օրինակ ծառերն արդեն ծաղկել էին, իսկ թե ինչպիսի ազդեցություն ունեցավ վերջին ձյունը մեր տարածաշրջանի գյուղատնտեսության վրա, պարզել է Անահիտ Կարապետյանը։ Մարտի 31-ին սպասվում է ջերմաստիճանի անկում, օդի ջերմաստիճանը կնվազի 8-ից 12 աստիճանով, ակնկալվում է տեղումն առատ ապրիլ, մայիս եւ հունիս ամիսներ, որոնք դրական ազդեցություն կունենան գյուղատնտեսության վրա։ Օրեր առաջ եղանակակլիմայական պայմանների կանխատեսմամբ օդերոթաբանները հանդես եկան ապրիլ, մայիս եւ հունիս ամիսներին օդի ջերմաստիճանը կանխատեսվում է նորմայի սահմաններում, իսկ տեղումների քանակը 3 ամիսներին էլ կանխատեսվում է նորմայից բարձր։ Իսկ ահա արդեն մարտի 30-ից ցիկլոնը հզորանում է եւ դառնում բավականին ինտենսիվ։ Ցիկլոնի եւ 30-ին հանրապետության ողջ տարածքում ժամանակ առ ժամանակ սպասում ենք ինտենսիվ հորդառատ տեղումների, որոնք լեռնային շրջաններում Տավուշ, Լոռի, Սյունիք կլինեն ձյան տեսքով, իսկ Արարատյան դաշտում անձրևի տեսքով։ Լոռիում 15-ից 17 աստիճանով ջերմաստիճանի անկում կլինի, որը կհասնի ցերեկային ժամերին 0-ից +5-ի սահմաններում։ Կանխատեսումն իրականություն դարձավ նախորդ գիշեր։ Գարնանային երկուշաբթին արդեն ձյունառատ էր նաև Լոռիում։ Մեր մարզում այսօրվա վիճակում վտանգ չի սպասվում, որովհետև ձյունը եկել է գիշերը եւ հիմա արդեն հալվում է։ Մարզի ցածրադիր գոտիներում կանաչը փոխարինվել է սպիտակ ձյունաշերտով, հնարավոր է եղել ծաղկածառային խուսափել ցրտահարությունից, թե ոչ։ Մարզի գլխավոր գյուղատնտեսն ասում է. բարեբախտաբար այո, մարզում ցրտահարություն չի գրանցվել։ Այդուհանդերձ հնարավոր վտանգի մասին համայնքների ղեկավարների հետ խոսել են։ Բոլոր գյուղապետերին մենք արդեն զգուշացրել ենք, այնտեղ պայմաններ կստեղծեն, կրակներ կանեն։ Ճիշտ 1 տարի առաջ նույն ժամանակահատվածում էր մարտի 30-ին ու 31-ին մեր հանրապետությունում գրանցված ցրտահարության արդյունքում գյուղատնտեսության կրած վնասների չափը մոտ 12 միլիարդ դրամ էր կազմում։ Ամենամեծ վնասը կրել էին Արմավիրի եւ Արարատի մարզերը, համապատասխանաբար 5.8 միլիարդ եւ 4.7 միլիարդ դրամի չափով։ Արագածոտնի մարզում վնասի չափը կազմել էր 900 միլիոն դրամ, Վայոց ձորում մոտ 200 միլիոն դրամ եւ Տավուշում 88 միլիոն դրամ։ Լոռիում ցրտահարությունը մեծ վնասներ չպատճառեց եւ մարզն ընդհանուր պատկերի մեջ շատ փոքր մասեր կազմում։ Դա հաստատ որ չլինի հանկարծ անցյալ տարվա պատմությունը չշարունակվի, առայժմ ոչ մի վտանգավոր բան չենք տեսնում։ Ջերմաստիճանն այս օրերին կիջնի 0-ից, սակայն ցրտահարության վտանգ չկա, մասնագետները շարունակում են վստահեցնել։ Լոռու մարզպետարանի գյուղվարչությունում էլ հույս են հայտնում, որ ցածր ջերմաստիճանը այնուամենայնիվ ծաղկած ծառերին չի կտրի բերքից։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Տիգրան Բարսեղյան, Մոլորակ։ Աշխատանքային շաբաթվա առաջին օրը քաղաքապետարանի աշխատակազմը հանդես է եկել հաշվետվություններով։ Առավել ընդգծված քննարկվող թեմաներից են եղել ճանապարհների նորոգման, վերելակների տեխնիկական անվտանգության ապահովման եւ գարնանային ծառատունկի ու ծառերի էտման հարցերը։ Թեմայի մանրամասները Գոհար Մովսիսյանի տեսանյութում են։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման Վանաձորի տարածքային բաժնում անցնող շաբաթվա ընթացքում գրանցվել է 15 ծնունդ, 25 մահ։ Կատարվել է ամուսնալուծության մասին 6, ամուսնության մասին 21 ակտային գրանցում։ Հաշվետու ժամանակահատվածում մաքրվել է 300 անձրևաջրատար դիտահոր, ընթացքի մեջ են գետերի հուների մաքրման աշխատանքները։ Էտվել է 110 ծառ, տնկվել 420 շիվ Նարեկացի, Մոսկովյան եւ Դեմիրճյան փողոցներում։ Վնասազերծվել է 47 թափառող կենդանի, փոխարինվել փողոցային լուսավորության 54 վառված լամպ։ Չաշխատող լամպերի թիվը քաղաքում 92 է, զեկուցեց կոմունալ տնտեսության եւ բարեկարգման բաժնի պետը։ Լամպերի փոխումը ամբողջ տարին է սա։ Դու ոչ մի անգամ մի շաբաթվա մեջ 105 լամպի փոխում չես ներկայացրել։ Օրական ամեն մեքենան եթե 7 լամպեր փոխի, դա հիմա օրը 14 լամպ։ Օրը 14 լամպով է լամպա 98 լամպ։ Բայց դուք շաբաթվա ընթացքում ամեն 56, 70, երբեք 105, եթե 105-ով գնաք, ես լրիվ համոզված եմ, որ լամպերի վառված քանակը կլինի 3 կամ 4 օրվա, այսինքն չի գերազանցի 20-25-ը։
Համատիրությունների եւ բնակարանային տնտեսության բաժնի կողմից կատարվել են տանիքների նորոգման, շքամուտքերի ապակեպատման, հարդարման, մեկ վերելակի վերանորոգման աշխատանքներ։ Քանի որ 1991 թվականից մինչ այսօր Վանաձորում ոչ մի նոր վերելակ չի տեղադրվել, քաղաքապետը հանձնարարեց խստագույնս հետևել բարձրահարկ շենքերում վերելակների տեխնիկական անվտանգության ապահովմանը։ Բնակարան շենքերը, որտեղ համատիրություն չկա, ուրեմն ձեր բաժինը պետք է հոգ տանի նրա վերելակի սպասարկման համար։ Ոչ մի վերելակ արցիթողի չի թողնում։ Շատ դրսևորված։ Եվ բոլոր համատիրությունները շահագործող կազմակերպության հետ պարտադիր պայմանագիր ունեն։ Հակառակ դեպքում ավելի ճիշտ կլինի վերելակները անջատվի աշխատի։ Անցնող շաբաթ Սամբոյի մեծահասակների առաջնությունում մարզիկ Տիգրան Կիրակոսյանը դարձել է հաղթող։ Եվս երկու մարզիկ գրավել են մրցանակային երկրորդ տեղը։ Հայաստանի Հանրապետության վոլեյբոլի 1998-99 թվականներին ծնված պատանիների եզրափակիչ առաջնությունում Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցի թիմը գրավել է մրցանակային երրորդ հորիզոնականը։ Տեղեկացրեց ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժնի պետը հավելելով, որ ապրիլի 1-ից իր գործունեությունը կվերսկսի Լողի մանկապատանեկան մասնագիտացված մարզադպրոցը։ Հաջորդ զեկույցը առևտրի, սպասարկման եւ տրանսպորտը համակարգող բաժնի պետինն էր։ Տեղական գործերի կազմման գործընթացը շաբաթվա ընթացքում հետևյալն է. Բացօթյա առևտուր 124,800 դրամ, օգելից եւ ալկոհոլային խմիչքների արտադրանքի վաճառք 630,000 դրամ, ծխախոտի արտադրանքի վաճառք 495,000 դրամ, արտաքին գովաց 63,000 դրամ, տեխնիկական հեղուկների վաճառք 80,000 դրամ, հանրային սննդի կազմակերպում միացում 16,000 դրամ, ընդամենը շաբաթվա ընթացքում կանցվել է 1,510,800 դրամ։ Լոռի ջրմուղկոյուղի ընկերության ենթակայության 24 վթար է վերածվել հաշվետու ժամանակահատվածում։ Աշխատանքներ են տարվում նաև Հակոբյան 74, Պարույր Սևակի 14, Ներսիսյան 10 եւ ինֆեկցիոն հիվանդանոցի ճանապարհին արկա ջրագծերի վթարների վերացման ուղղությամբ։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանը հանձնարարեց արկա վթարները բարեխղճորեն վերացնել։ Բաղրամյան փողոցի այդ հատվածը լրիվ քանդել է, որովհետև 20-րդ փողոցի ջուրը ամեն օր նույն ձևի գալիս է։ Դա կապ չունի, որ այսօր ստեղից հավաքն ընդեղի, չէ որ այդ փողոցի ամբողջ ջրակիցը նախանցած տարի է դաշել։ Նա վթարների վերացմանը ուշադրություն դարձրեք։ Այդ վթարները վերացնելուց մի քիչ որակին հետևած է։ Ճարտարապետության եւ քաղաքաշինության բաժնի կողմից տրվել է 7 ճարտարապետահատակագծային առաջադրանք, 2 շինարարության թույլտվություն, 1 ավարտական ակտ։ Ֆոնդային բյուջե մուտքագրվել է մոտ 5,4 միլիոն դրամ, վարչական բյուջե 140,000 դրամ։ Կատարված աշխատանքների հաշվետվությամբ հանդես եկավ նաեւ իրավաբանական բաժնի պետը։ Մուտքագրվել են 5 դատական ծանոթագրեր, 1 տեղական ոստիկանությունից, 16 որոշում հարկադիր կատարման ծառայությունից, կատարողական բարդարացելու եւ արգելանալու մասին։ Ընդհանուր ամսվա ընթացքում արգելանք է դրվել 4,952,113 դրամ, ապահովել է 3 դատական տեխնիկական ուսուցչություն, արձանագրվել է 2 վարչական վարքի լսումներ։ Ամսվա ընթացքում մուտքագրվել են 17 դատական ծանոթագրեր, ընդհանուր իրավասության դատարանից 4 կատարողական թերթեր, 3 տեղական ոստիկանությունից, 24 որոշումներ հարկադիր կատարման ծառայությունից, ապահովել է 24 դատականիստերի ներկայացուցչություն, արձանագրվել է 23 վարչական վարքի լսումներ։ Կրթության եւ մշակույթի բաժնի պետն էլ տեղեկացրեց, որ արդեն պատրաստ է Եղեռնի 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումների ամբողջական ծրագիրը։ Խորհրդակցության ավարտին Սամվել Դարփինյանը հանձնարարեց հետևել փողոցների ու մայթերի նորոգման սկսվելիք աշխատանքներին, ուսումնասիրել Ներսիսյան փողոցի էդման ենթակա ծառերը, Սայաթ Նովայի եւ Շարլ Ազնավուրի անվան այգիների համար մրցույթներ հայտարարել, խիստ ուշադրություն դարձնել բյուջեի հավաքագրման ցուցանիշներին։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հանգստյան օրերը ոչ այնքան հանգիստ պայմաններում են ընթացել հրշեջ փրկարարների մոտ։ Այս անգամ նրանք մարել են Վանաձորի 5-րդ պոլիկլինիկայում բռնկված ենթադրյալ հրդեհը, տարհանել տուժածներին։ Հաջորդ տեսանյութն է պատմում։ Վանաձորի 2-րդ հրշեջ փրկարարական ջոկատի կարգավարական բաժնում արտակարգ դեպքի մասին ահազանգ ստացվեց։ Վանաձորի 5-րդ պոլիկլինիկայի լաբորատորիայում հրդեհ է բռնկվել, կան տուժածներ։ Փրկարարները շտապեցին օգնության։
Կենսական ուսումնավարժանքն էր, որը ինչպես միշտ նպատակ ուներ բարձրացնել մարդկանց տեղեկացվածության աստիճանն ու ցանկացած արտակարգ իրավիճակում կողմնորոշվելու գրագետողություններ ցույց տալ։ Ահազանգից կարճ ժամանակ անց փրկարարները հասան դեպքի վայր։ Նախ զեկուցեցին ջոկատի հրամանատարին, ապա անցան գործնական քայլերի։ Հակագազերով մուտք գործեցին մասնաշենքի երկրորդ հարկի ծխապատ տարածք ու մեկուսացրին կրակը, իսկ ծխահարված ու կոտրվածք ստացած երկու տուժածներին ցուցաբերեցին առաջին բուժօգնություն, ապա արագ տարհանեցին տեղափոխելով անվտանգ գոտի։ Նշելով բժշկական հաստատություններում անցկացվող ուսումնավարժանքի առանձնահատկություններն ու փուլերը, հրամանատարի տեղակալը ջոկատի պատրաստվածության մակարդակը բարձր գնահատեց։ Վանաձորի թիվ 2 թռչեր փրկարարական ջոկատի անձնակազմի կողմից այսօր Վանաձորի թիվ 5 պոլիկլինիկայում կատարվեց ուսումնավարժանք հրդեհաշիջում լաբորատորիայում տուժածների դուրսբերում եւ տարահանում թեմայով։ Հետախուզման արդյունքում հայտնաբերվեց 2 տուժած, ծխահարված եւ ոտքի կոտրվածքներով, տուժածներին դուրս բերվեցին, 1 տուժած երկրորդ հարգից եռածուն 20 դողքի օգնությամբ, կատարվեց հրդեհաշիջում եւ տարահանում։ Արտակարգ իրավիճակներում անձնակազմի արագ կողմնորոշվելու ու կազմակերպած քայլերի արդյունքում երկրորդ թռչեր փրկարարական ջոկատը հաղթահարեց իր առջև դրված խնդիրները։ Նախատեսված ժամանակահատվածում պոլիկլինիկայի լաբորատորիայում կրակն ամբողջությամբ մարվեց, տուժածները տարհանվեցին։ Հերվինե Յավրյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Մոսկվայում ավարտվել է Խարլամպիևի հուշամրցաշարը, Սամբոյի աշխարհի գավաթի խաղարկությունը։ Մրցույթին մասնակցել են շուրջ 300 մարզիկներ տարբեր երկրներից։ Վանաձորցի մարզիկները եւս մասնակցել են մրցաշարին ու զբաղեցրել մրցանակային տեղեր։ Մրցաշարի արդյունքների մասին կպատմի իմ գործընկեր Նարինե Ասատրյանը։ Օրերս Ստեփանակերտում անցկացված Հայաստանի Սամբոյի 2015 թվականի առաջնության արդյունքում ձևավորված 2015 թվականի Սամբոյի հավաքականի թիմի անդամները մինչ Եվրոպայի աշխարհի առաջնությանը մասնակցել են, նախ Մոսկվայում մասնակցեցին մարտի 25-ից 30-ը կայացած Սամբոյի աշխարհի սուպերգավաթի Անատոլի Խարլամպիևի հուշամրցաշարին։ Հայաստանի Սամբոյի ֆեդերացիայից տեղեկացնում են, հուշամրցաշարին մասնակցել են 35 երկրների մոտ 300 մարզիկներ։ Հեղինակավոր մրցաշարին Հայաստանը մասնակցել է ուժեղագույն մարզիկներով։ Սամբիստ Վահե Օթարյանը եւ Վանաձորցի Արեն Անտոնյանը համապատասխանաբար 52 եւ 57 կիլոգրամ քաշային կարգերում գրավել են երրորդ տեղերը եւ արժանացել բրոնզե մեդալի։ Մրցումների վերջին օրը հայ մարզիկներից մեդալ է նվաճել նաեւ 62 կիլոգրամ քաշային Սամվել Բադալյանը, իսկ Ստեփանակերտցի Աշոտ Դանելյանը 90 կիլոգրամ քաշային կարգում դարձել է մրցաշարի չեմպիոն։ Այսպիսով մերոնք հայրենիք կբերեն 1 ոսկե եւ 3 բրոնզե մեդալներ։ Նարինե Ասատրյան, Մոլորակ։ Այս ուղարկման համար առանձնացրել էինք այսքանը։ Կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին Էռնե Անտոնյանի մեկնաբանմամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն եւ ամենայն բարիք։ Տեխնոլայն, նվերների ընտրության լայն հնարավորություն, թանկարժեք նվերները մատչելի գներով, էլեկտրոտեխնիկա, համակարգիչներ, հեռախոսներ, սպասք ու շատ այլ յուրատիպ տեսականի ցանկացած ճաշակի հաճախորդների համար, նվերների ու գնումների ամենահարմար վայրը, Տեխնոլայն, միայն ցածր գներ եւ բարձրակարգ սպասարկում։ Դիմացի այգու հարևանությամբ գործող Evadent դեղատունը եւ ստոմատոլոգիական կլինիկան այսուհետ բոլոր հաճախորդներին կտրամադրի զեղչի կուտակային քարտեր։ Կլինիկան ներկայացնում է ատամնաբուժության ոլորտի մասնագիտական ամբողջական փաթեթ, թերապիա, օրթոպեդիա, օրթոդոնտիա, պարադոնտոլոգիա, մանկական ատամնաբուժություն, իմպլանտացիա, վիրաբուժություն։ Evadent-ը շնորհավորում է կանանց գարնանային տոների արդիվ եւ միամսյակի շրջանակներում հայտարարում մինչեւ 30% զեղչ, ինչպես նաեւ հետաքրքիր անակնկալ Evadent, որպեսզի լինեք առողջ եւ գեղեցիկ։ Բարև ձեզ եղանակի տեսության աջակիցն է Evadent ստոմատոլոգիական կլինիկան, առողջ ժպիտը ձեր այցեքարտն է, աջակիցն է նաև տեխնոլային խանութ սրահը, այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 31-ին ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ լեռնային շրջաններում ձյան տեսքով, քամին կլինի մինչև 20 մետր/վայրկյան արագությամբ, օդի ջերմաստիճանի նվազում է սպասվում 3-ից 5 աստիճանով։ Լոռու մարզում օդի միջին ջերմաստիճանը կլինի 11 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։
Դաշիրում գիշերը սպասվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 2, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 1, ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 6, ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի եւ կապի նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Դժվար անցանելի է Սոտք-Քարվաճար ավտոճանապարհը, Տավուշի մարզի Դիլիջան, Նոյեմբերյան եւ Գեղարքունիքի մարզի Սևան քաղաքներում տեղում է թույլ ձյուն, խորհուրդ է տրվում երթևեկել ձմեռային անվադողերով։ Վրաստանից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծվինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշղթաների կիրառման դեպքում։ Այժմ աշխարհի եղանակային տհաճանակընկալների մասին Ինդոնեզիայի արևմտյան Ճավա շրջանում սողանքների պատճառով 12 մարդ է մահացել։ Ավելի քան 300 մարդ տարհանվել է նշված շրջանում, դադարել է տրանսպորտային եւ կապի այլ միջոցների հաղորդակցությունը։ Ըստ տեղական իշխանությունների սողանքները մի քանի օր տևած հորդառատանձրևների արդյունք են, որոնք սկզբում ոչնչացրել են 11 տուն։ Տարվում են փրկարարական աշխատանքներ, տեղափոխվենք Ամերիկա, 7.7 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել այսօր Պապուա Նոր Գվինեայում։ Ստորգետնյա ցնցումների էպիկենտրոնը գտնվել է Ռաբաուլ քաղաքի մերձակայքում, հիպոկենտրոնը 22 կիլոմետր խորության վրա։ Առաջին հզոր ցնցումից մի քանի ժամ անց գրանցվել է երկրորդը 6.1 մագնիտուդ ուժգնությամբ։ Սեյսմոլոգները տարածաշրջանում կանխատեսում են ավերիչ ցունամի։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից եղեք լավատես, ցտեսություն։ Ծաղկազարդը մեծ պահքի 7-րդ կիրակին է, հիշատակը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Երուսաղեմ մուտք գործելու։ Հիսուսն իր աշակերտներից երկուսին ուղարկեց Բեթփագե գյուղը, պատվիրելով այնտեղից բերել մի կապված էշ եւ նրա հետ միավանակ։ Նրանց վրա աշակերտներն իրենց գետները գտեցին, իսկ բազում մարդիկ հանելով իրենց գետները փռեցին ճանապարհի վրա, այն ճանապարհի, որտեղով պիտի անցներ Հիսուսը։ Ծերեր եւ մանուկներ վերցրեցին Թիթենու եւ Արմավենու ճյուղերը եւ ցնծությամբ դիմավորելով աղաղակում էին եւ ասում. Օրհնություն Դավթի որդուն, օրհնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով, օրհնություն բարձունքներում։ Այսօր տոն է Ծաղկազարդի։ Ձեր առաջնորդի իբրև հորդորում եմ ձեզ այս վերջին մեկ շաբաթը այսօր երեկոյից սկսած պահք պահեք։ Վերջին մեկ շաբաթը կոնե պահք պահեք եւ այդ պահքը նվիրեք ինքներդ ձեզ, որ դուք ձեր մեջ խաղաղություն ունենալ։ Հիսուսի ավանակի վրա նստելը խորհրդանշում է այն, որ հետայցում մարդկությունը Հիսուսի լույսը պիտի կրի, նրա սիրով, պատվիրաններով կամ նոր օրենքով պիտի մտնի Երուսաղեմ Աստծո թագավորություն։ Իսկ այդ ճանապարհը խոնարհության ճանապարհն է, որովհետև խոնարհ հոգին Աստված չի արհամարում։ Արմավենու ճյուղերը մեր ընտաներն են Տիրոջ, ինչպես տնօրեն օրը մոգերի բերած ընտաները։ Նրանք ճանաչում են որպես թագավոր, հաղթական պսակը գլխին, անեծքը վերատնող եւ մեծ կենթանություն պարգևող։ Ծաղկազարդի տոնին Գուգարաթեմի բոլոր եկեղեցիներում մատուցվեց Սուրբ Պատարագ, իսկ Սուրբ Պատարագի ավարտին կատարվեց նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ հաստատված մանուկների օրհնությունը։ Տոնի առիթով ավատացյալներն իրենց հետ եկեղեցուց տուն տարան օրվա խորհրդանիշը, ուռենու օրհնված ճյուղերը։ Քանի դեռ չենք ապաշխարել, չենք զղջացել, մեղայի չենք եկել եւ միմյանց չենք ներել, երկնքի դռները փակ են մեր բոլորի առջև։ Ուրեմն ինչ պետք է անենք, ծնգաչոք խնդրենք Տիրոջից, որ Տերը բացի երկնքի դռները, բացի որ Հիսուս մուտք գործի մեր հոգիները, մտքերը, մաքրի, սրբի իր սրբարար արյամբը եւ ապա որ մենք էլ արժանանանք Տիրոջ Աստծո օրհնությանը եւ որ մեր ընտանիքներում, մեր օջախների մեջ սեր, խաղաղություն, առողջություն ու երջանկությունը թագավորի։ Իվան Գուգարաթեմ